հաջորդ 5 տարին էլ մենք իրացնելու ենք Հայաստանի խաղաղ զարգացման գործընթացը։ Առողջության ապահովագրության ներդրումից առաջ մենք շատ հետաքրքիր գաղափարական բախումներ ենք ունեցել։ Բայց ես երբեք չեմ փորձել մրցել այն ոլորտում, որը իմը չէ։ Այո, մենք ընտանիքով հարում ենք Հայաստանի զարգացման այս տեսլականին։ Որոշում կայացրեցի, որ պետք է լինեմ կուսակցական։ Երկրի պարլամենտում բախումներ կան, մտքի գաղափարների, դա նշանակում է, որ հասարակությունը առողջ է։ Ունեմ այսպես չկատարված նաև երազանք։ Հենց այնտեղ եմ ծանոթացել ամուսնուս հետ։ Բարի օր, Արմլուր լրատվականի հարգելի հետևորդներ։ Ժողովրդի հարցերը հաղորդման շրջանակներում այսօր մենք զրուցելու ենք Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի հետ։ Ողջույն, Տիկին Ավանեսյան, շնորհակալ եմ, որ համաձայնվել եք նաև մեր հաղորդման շրջանակներում մեր հարցերին պատասխանել։ Մի քիչ սուր են լինում մեր հարցերը, բայց մենք փորձում ենք այդ հարցերի շրջանակում բացահայտել ձեր կերպարը։ Տիկին նախարար, դուք մի քիչ ուշ միացաք քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, բայց շատ արագ ադապտացվեցիք, հա, թիմին։ Որն է ձեր քաղաքական բանալին, ձեր հաջողության գրավականը, որ կարողանում եք արագ միջավայրին ադապտանալ։ Նախ ցանկությունը եւ այն մոտիվացիան ինչու համար է զբաղվում տվյալ գործով եւ մինչեւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը անդամակցելը ես եղել եմ թիմի մեջ, բայց ես ունեի ինձ մեջ հստակ որոշում, որ եթե որևէ կուսակցության անդամագրվեմ, ապա դա լինելու է միակը։ Պիտի որոշումը շատ հավասարակշռված լինի ըստ էության եւ ուրախ եմ, որ որոշումս ճիշտ էր եւ ինձ գտել եմ թե իմ թիմի ներսում եւ թե այն գաղափարները, որ մենք կիսում ենք եւ պայքարում ենք այդ գաղափարների համար, ամբողջովին հոգեհարազատ են ինձ։ Ինչ որ պահ եղավ, որ ավելի զգացիք, որ այս կուսակցությունն է, հա, ձեզ համար հոգեհարազատ, օրինակ, ինչից ելնելով նախարարը կգար այդ եզրակացությանը, որովհետև ունեիք պաշտոն, ունեիք ձեր աշխատանքը եւ կարծես թե լինել կուսակցական այդքան էլ էլի առաջնային չէր, ինչից ելնելով սկսվեց այդ մտադրությունը։ Տեսեք, ես 2007 թվականից սկսած, երբ որ սկսվեց շարժումը եւ ըստ էության պայքարը 2008 թվականի շատ ակտիվ ներգրավված եմ եղել եւ այդ բոլոր անձինք մենք մի թիմից ենք եղել եւ այն ժամանակ իհարկե հղի էի, նոր երեխա ունեցա, բայց այնուամենայնիվ ավելի շատ ամուսինս էր ներգրաված, բայց այնուամենայնիվ այդ բոլոր մարդկանց հետ մենք ճանապարհ ենք անցել։ 2008 թվականից հետո արդեն երբ որ 2018 թվականի դեպքերը սկսեցին զարգանալ, այդ ամբողջ ընթացքում եւս եղել եմ ներգրաված, մայիսից ստանձնել եմ առողջապահության նախարարի տեղակալի պաշտոնը, բայց հետո արդեն ավելի ինստիտուցիոնալ առումով որոշում կայացրեցի, որ պետք է լինեմ կուսակցական։ Միայն թիմի անդամը բավարար չէ, եւ եթե քաղաքական գործունեությամբ ես զբաղվում, ունես քաղաքական գործունեությամբ զբաղվելու ամբիցիա, դա պիտի դրսևորվի կուսակցական գործունեությամբ։ Երկար քննարկվեց այս հարցը, կան անձին ԿՊ, ովքեր հյուսյունյակում անգամ չհասցրեցին լինել, հա, կարկառուն ԿՊ-ականներ են 18 թվականից հետո Նիկոլ Փաշինյանի կողքին, բայց չհաջողեցին։ Ինչպես ձեզ հաջողվեց լինել։ Նույնիսկ երրորդը, առաջի կինը ցուցակում։ Կարծում եմ, որովհետև շատ ակտիվ գործունեություն եմ ծավալել եւ կուսակցական եւ նաեւ որպես նախարար։ Իհարկե վերջին կարելի է ասել արդեն 1 տարվա հանդիպումները քաղաքացիների հետ, կուսակցականների հետ, կուսակցական զուտ գործունեությունը եւս օգնեցին, որ ես կարողանամ ներկայանալ իմ գործընկերներին եւ իհարկե իմ ոլորտում հասած հաջողությունները, քաղաքական ակտիվությունը, ես միշտ եղել եմ բոլոր իրադարձությունների կենտրոնում, երբեք չեմ խուսափել, երբեք չեմ ցանկացել այսպես ավելի հանգիստ դերակատարում ունենալ, որովհետև այդպիսինն եմ իմ էությամբ, երբ որ ինչ-որ բանի նվիրվում եմ, ապա ամբողջությամբ, եւ իմ կուսակցական ընկերներն էլ դա գնահատել են եւ տեսել են իմ մեջ այն պոտենցիալը, որ կարող եմ մաքսիմալ օգուտ բերել մեր թիմին եւ իհարկե դա ինձ համար շատ մեծ պատիվ է։ Արդյոք հեշտ էր այդ տեղը գրավել, իհարկե ոչ, որովհետև լինելով կին, լինելով նաև
Առողջապահությունը շատ զգայուն ոլորտ է, գիտեք, հեշտ չի որ առողջապահությունից գոհ լինեն մարդիկ, որովհետև երբ որ մարդը ունի առողջական խնդիրներ, արդեն իսկ նա դժգոհ է, նա գոհ չէ իրավիճակից եւ պետք է փորձես մարդուն բավարարել նրա այդ ծանր վիճակում լուծումներ գտնել եւ մեր ոլորտում էլ գիտեք տարիների կուտակված խնդիրներ կան, թե կրթական, թե մշակութային, կենցաղային կուլտուրային վերաբերող, որոնք շատ մեծ ջանքեր են պահանջում փոփոխելու համար։ Եվ կարծում եմ այս բոլոր ջանքերը օգնեցին, որ իմ գործընկերները նկատեն, գնահատեն եւ իրենց ձայնը տան մեր ներկուսակցական շատ մրցակցային ընտրություններում։ Տիկին Ավանեսյան, ինչպես ստացվեց Նիկոլ Փաշինյանի հետ ծանոթությունը, մի քիչ պատմենք, ինչպես է եղել, ու ես նկատում եմ, որ ինքը յուրահատուկ վերաբերմունք ունի ձեր նկատմամբ, գոհ է նաև ձեր աշխատանքից, թե չէ, որովհետև հանդիպումների ժամանակ անընդհատ ձեզ կանչում է, անընդհատ խորհուրդը լսում է։ Ինչպես եղավ, որ կարողացաք նաև այդ դիրքում հայտնվել ծանոթություն եւ հետագայում արդեն վստահություն։ Դե ինչպես ասացի 2007 թվականին ամուսինս էր ավելի շատ պարոն Փաշինյանի հետ այն ժամանակ համագործակցում էին եւ միասին շատ ընդգրկված էին աշխատանքներում, նախընտրական, հետընտրական գործընթացներում։ Ես անհատական ծանոթություն այն ժամանակ այդպես չունեի, ավելի շատ Տիկին Հակոբյանի հետ էի այն ժամանակ ճանաչում, շփվում։ Ինքն էլ փոքր երեխայի հետ էր այն ժամանակ եւ մենք այն ժամանակ այդ միտինգների ժամանակ մայրիկներով, նորաթուխ մայրիկներով կարծես մի խումբ ունեինք իրար հետ։ Եվ պարոն վարչապետի հետ արդեն փոխնախարար նշանակվելուց եմ ավելի գործնական, այսպես ծանոթացել, աշխատել եւ հետո կներեք ումից եք ստացել փոխնախարար նշանակվելու։ Պարոն Թորոսյանից։ Այդպես է կարող եմ ասել, սկսվել ավելի սերտ համագործակցությունը։ Ընկերներ ունեք ԿՊ-ում, այսինքն ունեցել եք եւ այժմ ունեք ընկերական հարաբերություններ ունեք։ Ինչպիսին են ձեր փոխհարաբերությունները հիմա։ Գնալով ավելի մտերմանում եք, թե լինում են նաեւ խնդիրներ, հակադրություններ միմյանց հետ այս ժամանակահատվածում։ Ես կարող եմ ասել, որ մեր մոտ շատ հետաքրքիր դինամիկ, գաղափարական շփումներ են եւ ընկերություններ են։ Ես ունեմ ընկերներ, ում ինչպես ասացի 2007 թվականից ճանաչում եմ եւ տարիների ընթացքում եւ ամեն անգամ բացահայտում եմ։ Ունեմ ընկերներ, ում նոր եմ ձեռք բերել, նոր եմ ճանաչել եւ էլի շատ մտերիմ եմ իրենց հետ։ Ունենք անձինք, ում հետ ունենք որոշակի տեսանկյունների տարընկալումներ, որը էլի շատ կարեւոր է։ Գիտեք, ցանկացած կուսակցության մեջ էլ կան տարբեր հայացքներ ունեցող անձինք, ովքեր նաև հարստացնում են իրար եւ ինձ համար նաև այդ շփումներն է կարևոր։ Օրինակ առողջության ապահովագրության ներդրումից առաջ մենք շատ հետաքրքիր գաղափարական բախումներ ենք ունեցել, թե ինչպիսին պիտի լինի մոդելը եւ բախումների, այդ քննարկումների, բանավեճերի արդյունքում էլ նաև ձևավորվեց այն ձևաչափը, որ մենք ընդունեցինք մեր երկրի համար ամենաօպտիմալը։ Դա շատ կարևոր է, երբ որ կուսակցության մեջ կա առողջ բանավեճ, կա ինքնուրույն տեսակետներ ունենալու հնարավորություն, արտահայտելու դրանք եւ բոլոր որոշումները, ես ձեզ վստահեցնում եմ, կայացվում են շատ բուռն քննարկումների արդյունքում։ Լինում են վեճեր նաև կարելի ասել։ Իհարկե, քաղաքական վեճերն էլ են նորմալ եւ պարլամենտական երկրում հենց վեճը պետք է լինի այդպիսին։ Եվ երբեմն մեր քաղաքացիներն էլ սրտնեղում են, չէ՞, օրինակ պարլամենտում նիստերի ժամանակ այսպես սուր հակադարձություններից, իհարկե դրանք երբեմն ոչ ցանկալի ֆորմատներ են ձեռք բերում, բայց ընդհանուր առմամբ երբ որ երկրի պարլամենտում բախումներ կան, մտքի գաղափարների, դա նշանակում է, որ հասարակությունը առողջ է, այդ բախումները չեն գնում այլ ոչ ճիշտ ձևաչափերով դրսևորվում։ Դուք մասնագիտությամբ իրավաբան եք, բայց այն եզակի նախարարներից եք, որ այդ բժշկական կրթությունը չունի։ Դժվարանում եք տիկին նախարար, չլինելով բժիշկ, լինել առողջապահության նախարար։ Իհարկե, սկզբից շատ դժվար էր եւ փոխնախարար երբ որ եկա, լինելով առաջին կինը, առաջին ոչ բժիշկը եւ համեմատաբար ավելի երիտասարդ, կարծես բոլոր պայմանները կային, որ դժվարացնում էին գործը, բայց դա նաեւ, գիտեք, օգնում է քեզ անընդհատ սովորել, լինել այնպիսի դերում, որ դու քեզ ված չես զգում հարցնել։ Ես բժիշկ չեմ, կարող եմ ցանկացած բան 10 անգամ ճշտել, սովորել, դա ինձ համար առավելություն դարձավ, ոչ թե թերություն, որ ես ինչ որ մի
ոլորտ մտա, բայց ես այս ոլորտում նաև երկար տարիներ աշխատել եմ, նոր չէր ինձ համար առողջապահական ոլորտը, բայց այնուամենայնիվ, իհարկե, շատ բարդ է, երբ որ պիտի քննարկումներ վարես, որտեղ ներկա են տարիների փորձ ունեցող անվանի բժիշկներ, բայց ես երբեք չեմ փորձել մրցել այն ոլորտում, որը իմը չէ, եւ մենք հակառակը ես իմ գիտելիքները, իմ փորձառությունը եւ իմ ինչ որ առումով անաչառ մոտեցումը, թե որ ճյուղն է բժշկության, հասել ենք լավ լուծումների եւ այսօր ուրախ եմ եւ անհամեջ չհնչի, բայց շատ երջանիկ եմ, որ ինձ ընդունել է մասնագիտական հանրույթը, մենք ունենք շատ լավ ձևավորված միջավայր եւ բուրըն զարգանում է առողջապահությունը։ Ձեր քաղաքական խորհրդատունով է Տիկին Ավանեսյան, ձեր մայրը, որը ազգային ժողովի նախկին падգամավոր էր, Նիկոլ Փաշինյանը, թե նաեւ ամուսինը, որովհետեւ նաեւ ոլորտից է, հա, բժշկական ունեք։ Կարծում եմ բոլորը, բայց իհարկե մայրս առանձնահատուկ դեր ունի, որովհետեւ ինքն էլ լինելով քաղաքական գործիչ, այո, գործարար կին, մայր, ինձ համար միշտ օրինակ է եղել եւ բաներում, որոնք որ մինչև հիմա ինձ շատ հստակ պահում են իմ ուղղագծիրը, օրինակ միշտ լինել զգայուն մարդկանց խնդիրների վերաբերյալ։ Գիտեք, երբ որ քեզ շատ են դիմում խնդիրներով, շատ դժվար է պահպանել զգայունությունը, չկորչել այդ զգայունության մեջ, փորձել լուծումներ տալ, բայց երբ որ անգամ լուծումը չունես, էմպաթիկ լինես մարդու հետ։ Մամաս դա միշտ ունեցել է եւ դրանով իսկ մեզ դաստիարակել է։ Մայրս, ինչպես ասացի, այո, մինչև հիմա էլ քննարկվում եմ։ Ամուսինս հիմա ընդհանրապես քաղաքականության չի զբաղվում եւ ինքն էլ է կատակում, որ ընտանիքից մեկը բավարար է։ Բայց իհարկե ինձ հետել եմ խորհրդակցում շատ եւ լսում իր շատ հաճախ նկատողություն չէ, բայց առաջարկները, մոտիվացիան շատ կարեւոր է։ Եվ իհարկե վարչապետը որպես քաղաքական առաջնորդ միշտ սովորում է իրենից, իր անընդհատ սովորելու, իր անընդհատ այդ պայքարի հոգին չկորցնելու եւ համառորեն, հետեւողականորեն եւ ինչ որ առումով էլ, գիտեք ինչ, քաջ լինելու այն ինչ որ դու կաս։ Դա ինքը ունի եւ իրենից դա մենք սովորում ենք։ Տիկին նախարար, նաև ձեր մայրը եղել է առաջին նախագահի կնոջ մտերիմ ընկերուհին, այնուհետև նաև ձեզ կապում են Հայ ազգային կոնգրեսի հետ, որ իրենց հետ ճանապարհ եք անցել եւ այլն, բայց ժամանակի ընթացքում մի փոքր Նիկոլ Փաշինյանի կինը, Նիկոլ Փաշինյանը սկսեցին վիրավորական արտահայտություններով, հա, կհիշեմ, Մերելիս Դաչի եւ գիտնական ոչիլ Տիկին Աննա Հակոբյանը այդպիսի որակում տվեց։ Ինչպես եք այդ ամենին վերաբերվում, լինելով նաև այդ թիմից, մտերիմ շրջապատ եք ունեցել այդ ժամանակահատվածում, նաև ձեր մայրիկն է մտերիմ եղել, ինչպես եք դրան վերաբերվում։ Դե գիտեք, մեջ բերելուց պիտի այն կողմինն էլ մեջ բերեիք, որովհետև հենց այնպես չէր այդ սուր որակումները։ Այո, այսօր մեր քաղաքական հայացքները որևէ կերպ չեն առնչվում եւ ինչ որ առումով նաեւ հակադիր են դարձել, բայց դա էլ է նորմալ, կյանք է, ամեն բան պատահում է, կարող են շեղվել երկրի մասին մեր պատկերացումները, այսօր չեն համապատասխանում, լինելով այս իշխանության մասը, քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ եւ իմ ողջ ընտանիքը, այնպես չի որ դա միայն իմ եւ Հայ ազգային կոնգրեսի պատկերացումները չեն համընկնում, այլ այո, մենք ընտանիքով հարում ենք Հայաստանի զարգացման այս տեսլականին, որ Հայաստանը պիտի լինի անկախ երկիր, խաղաղությունը պետք է պահպանել եւ ցավում եմ, որ տարիներ առաջ հենց նույն Հայ ազգային կոնգրեսի մոտեցումն էր դա, որ խաղաղությունը այլընտրանք չունի եւ պետք է գնալ կարգավորման։ Բայց այսօր նրանք կարծես այդ գիծը այլևս չեն շարունակում եւ հենց այստեղ ջրբաժանն է։ Փոխհարաբերություններ չունեք, սառեցված է, որևէ շփում չկա։ Տիկին նախարար, նաև կուզեմ անդրադառնանք ձեր կենսագրությանը, դուք ասելիսին իհարկե ասեցիք, որ բացառիկ ունակություններ եք ունեցել, դրա համար եք մի ժամանակահատվածում մի քանի կրթություն ստացել։ Ես մեջբերեմ հանրության համար 2002-ից 2004 թվականներին դուք այդ տարիներին ամերիկյան համալսարանում եք սովորել եւ ԵՊՀ-ում, բացի երկու մասնագիտական ծրագրից, նաև 2002-4 թվականներին սովորել եք առաջնորդների զարգացման կենտրոնում, Անդրկովկասի եւ Հարավային Կովկասի երիտասարդ կանանց առաջնության ծրագրում
մասնակցել եք կրթական այցեր եք ունեցել Ստրասբուրգ։ Հիմա մեկ մարդը հնարավոր է այդ նույն ժամանակահատվածում այդքան բան անել եւ լինել նաեւ մայր, որովհետեւ այդ Ես ժամանակ իհարկե կատակել եմ, երբ որ ասել եմ բացառիկ ունակություններ ունեի։ Տեսեք, ես ավարտել եմ իհարկե սիրով։ Նախ սովորել եմ Նիկոլ Աղբալյանի անվան դպրոցում, ավարտել եմ գերազանցությամբ, հետո ընդունվել եմ Երևանի պետական համալսարան, ավարտել եմ բակալավրիատը եւս կարմիր դիպլոմով, այնուհետև ընդունվել եմ մագիստրատուրայի բաժինը արդեն եւ Երևանի պետական համալսարանի մագիստրատուրայի երկրորդ կուրսից ընդունվել եմ արդեն ամերիկյան համալսարանի LLM իրավաբանական բաժինը։ Ամերիկյան համալսարանում դասերը LLM-ում օրվա երկրորդ կեսին են լինում եւ այդպես է հենց դասավորված դասերը, որ մարդիկ եւ աշխատեն եւ սովորեն։ Ես չէի աշխատում այդ ժամանակ եւ սովորում էի երկու համալսարաններում զուգահեռ եւ 1 տարին համատեղել եմ, այսինքն ավարտեցի Երևանի պետական համալսարանի մագիստրատուրան, բայց ամերիկյան համալսարանը դեռ 1 տարի շարունակել եմ սովորել եւ 2004 թվականին, երբ որ ծնվեց առաջնեկս Էսթերը, ես ավարտեցի ամերիկյան համալսարանը։ Այո, մասնակցել եմ նաև շատ տարբեր թե դասընթացների, թե ծրագրերի, թե միջազգային, ուրեմն կրթական ծրագրերի եւ առաջնորդների զարգացման կենտրոնը եւս շատ մեծ փորձառություն էր, ունիկալ հնարավորություն եւ հենց այնտեղ եմ ծանոթացել ամուսնուս հետ։ Ամուսինս էր այդ առաջնորդների զարգացման կենտրոնի հիմնադիրներից մեկը, կազմակերպիչներից մեկը եւ այնտեղ էլ մենք ունենում էինք շաբաթ կիրակի օրերը, հանդիպումներ, դասընթացներ աշխարհի շատ հայտնի գործարար, առաջնորդ, քաղաքական գործիչների հետ եւ շատ ուրախ եմ, որ այդ հնարավորությունը եւս ունեցել եմ։ Ասում էին, որ падգամավորի դուստր եք եղել եւ ձեզ թույլ են տվել ամեն ինչ անել, դրա համար մեջ էի բերում արդյոք, լինելով падգամավորի դուստր, դրա համար են թույլ տվել ամենտեղ լինել եւ չավարտել օրինակ մի ծրագիրը գնալ մյուս ծրագրին, թե դուք ամեն ինչը փորձել եք հասցնել, նաեւ պատասխանատու լինել, որ падգամավորի դուստր եք, պետք է պատասխանատու լինեք նաեւ դրա համար։ Այդ ժամանակ ես падգամավորի դուստր չէի, ես падգամավորի դուստր էի, երբ որ սովորում էի բակալավրում եւ թե դպրոցում, թե համալսարանում սովորել եմ գերազանցությամբ, չեմ ունեցել որևէ բացականեր եւ իմ ծնողները շատ խիստ են եղել եւ երբեք մեզ մեր թե իմ ընտանիքի դիրքը եւ այլնը որևէ ձևով թույլ չեն տվել, որ լինի մեզ առավելություն, այլ հակառակը շատ ավելի խստորեն են մոտեցել մեր ամեն ինչին եւ ես շատ շնորհակալ եմ նրանց դրա համար։ Հայրս պոլիտեխնիկական համալսարանի դասախոս է եղել երկար տարիներ, ցավոք սրտի հիմա մահացել է մեզ հետ չի, բայց նա կրթության նկատմամբ չափազանց խստապահանջ մոտեցում ուներ։ Ես շնորհակալ եմ, որ այդ մոտեցումը կրթվելու եւ աշխատելու, աշխատանքը սիրելու սերմանել են մեր մեջ հենց փոքր ժամանակվանից։ Իսկ ամերիկյան համալսարանում էլ չեմ կարծում, որ որևէ մեկը գիտեր, որ ես նախկինում եղել եմ падգամավորի աղջիկ, այնտեղ եմ լավ սովորել, այնտեղ էլ իմ GPA-ը բավական բարձր է եղել։ Հիմա էլ պլանավորում եմ հաջորդի, ունեմ այսպես չկատարված նաև երազանք արտերկրում սովորելու եւ պետք է փորձեմ հասցնել հեռակա ուսումնառությամբ նաև ինչ որ մի արտասահմանյան բուհում կուրսեր ավարտել։ Առաջիկայում, այսինքն ընտրություններից հետո պլանավորվում։ Հաջորդ տարվա մեջ եմ պլանավորում սկսել այդ գործընթացը։ Մի քիչ խոսենք առողջապահության ապահովագրությունից, հա։ Եղան մարդիկ, ովքեր գոհ եղան մարդիկ, ովքեր դժգոհեցին, բժշկական հատվածը ինչ որ բողոքներ ներկայացրեց, ծանրաբեռնվածություն, աշխատավարձի խնդիր, մարդիկ կան ասում են մենք դեղերը դեռ չենք ստացել, մի հատվածն ասում է չէ ստացել են, գոհ ենք եւ այլն։ Դուք որպես նախարար ինչպես եք գնահատում, ինչպես հաջողեցիք կամ հաջողեցիք, թե դեռ չեք հասցրել հաջողել, ինչպես եք դուք գնահատում։ Ես կարծում եմ, որ նման բարդ բազմաշերտ բարեփոխում, որը մեկնարկեց հունվարի 1-ից, այն արդեն իսկ փաստ է, որ հաջողության պատմություն է։ Բայց սա չի նշանակում, որ մենք արդեն ունենք կատարյալ այն իրավիճակը, ինչին ձգտում ենք եւ երբեք չենք ունենալու։ Անընդհատ մեր ակնկալիքները մեծանալու են, մեր դրված նշաձողերը բարձրանալու են եւ մենք անընդհատ պիտի զարգացման ճանապարհով գնանք։ Այո, իհարկե, մեկնարկի ժամանակ մեր համար կարեւոր էր արագ արձագանքել բոլոր առաջացող խնդիրներին, թերացումներին, անհասկացվածությանը, որովհետև
շատ կարճ ժամանակում նաև ամբողջ համակարգը վերափոխել նոր ձևաչափով աշխատանքի, իհարկե հեշտ չէր, բայց այս աշխատանքի արդյունքում դինամիկ արագ արձագանքելու հետևանքով կարծում եմ բոլոր խնդիրները շատ արագ շտկվում են եւ մեծամասամբ գոհ են։ Այսօր գիտեք չի լինում, երբ որ ես 10 րոպե քայլեմ ու ինչ որ մեկը չմոտենա ու շնորհակալություն հայտնի, որ ինքը կամ իր բարեկամը կամ հարազատը օգտվում է առողջության ապահովագրությունից եւ սա շատ թանկ փորձառություն է, երբ որ քո հայրենակիցները երկար տարիներ սպասել են մի բանի, երբ որ մենք ունեցանք այդ քաջությունը եւ քաղաքական կամքը սկսելու եւ ըստ էությամբ հաջող ենք մեկնարկել։ Իսկ դեղատներում դեղեր չլինելու հարցերը կան ինչ-որ պլաններ, որ առաջիկայում կոնկրետ այդ դեղերի հարցերը կլուծվեն, մարդիկ կգնան ու իսկապես իրենց դեղերը կլինի, կստանան, որտեղ մի շարք կա դեղերի, որ անդադ մենք ահազանգեր ենք ստանում, որ սրանք չկան դեղատներում։ Բժշկական հաստատություններում կան դժգոհություններ անձնակազմից։ Դրանք ինչպես եք պատրաստվում լուծել տիկին նախարար։ Ինչպես ասացի, տեսեք, նախ ժամանակ առ ժամանակ որոշակի ապատեղեկատվական նյութեր են լինում, որ իբրև թե ինչ որ դեղեր չկան, իրականում լինում են, որ ինչ որ դեղեր վերջանում են։ Տեսեք, մեր դեղատներն էլ սովորում են այս նոր ծավալները ապահովելուն, եւ ես ուրախ եմ, որ մենք արդեն կարծես հաղթահարում ենք այդ խնդիրները, որովհետեւ շատ մեծ թվով քաղաքացիներ առաջին անգամ, օրինակ, ամբողջ 3 ամսվա իրենց պահանջը կարողանում են ձեռք բերել։ Սա նշանակում է ծավալների, դեղերի օգտագործման փաստացի մեծացում ունենք, բայց շուկան ադապտացվում է։ Բժշկական հաստատություններում, տեսեք, որակի առումով եւս չափազանց մեծ են փոփոխությունները, բայց մենք դեռ շատ երկար ճանապարհ ունենք վերաբերմունքի մեր պացիենտների նկատմամբ, բժշկական գաղտնիքի պահպանության, ընդհանուր առմամբ բժշկական օգնության որակի եւ արդյունավետության բարձրացումը մեզ համար մշտական մեր աշխատանքի ծավալն է կազմում։ Եվ առողջապահության ազգային ինստիտուտի մասին խոսենք, որ էլի ահազանգեր ենք ստանում, Բազարչյանի մոտ ասում են որակավորում են ստանում բժիշկները, բայց չեն գնում դասի, իրենք հեռակակարգով ինչ որ ժամանակահատվածում դասերի են մասնակցում ու որակավորում են ստանում։ Դուք որպես նախարար ճիշտ եք համարում սա, չգնալ դասի, ստանալ որակավորում եւ աշխատել համակարգում, հիվանդանոց կառավարել։ Դա անընդունելի է եւ դա կարող եմ ասել նաեւ թե ծառայողական քննության եւ թե ինչ որ առումով նաեւ այլ պատասխանատվության նյութ եք ասում, որը կխնդրեմ փոխանցեք, մենք միանշանակ բոլոր նման դիտարկումներով մանրամասն կզբաղվենք։ Դա անընդունելի է, որևէ կրթական ինստիտուտում լինել ընդգրկված որպես ուսանող եւ բացակայել դասերից, դա կրկնում եմ անընդունելի է։ Մեզ տեղեկացրել էին Վանաձոր բժշկական կենտրոնի տնօրենի հետ կապված, որը 1 տարի 2 ամիս կրթություն է ստացել, բայց երբեք չի մասնակցել, ասել է, որ on-line կրթություն է ստացել ու որակավորում է ստացել։ Դա ձեզ համար ընդունելի կլիներ։ Տեսեք, պետք է ճշտել։ Այսօր բազմաթիվ այո on-line որակավորման կուրսեր կան եւ դա շատ նորմալ է։ Եվ ես շատ ուրախ եմ, որ հենց ազգային ինստիտուտը կոവിഡ്ի ժամանակ ստեղծեցինք on-line կրթական հարթակ, որին միանում էին այն ժամանակ բժիշկները, բուժքույրերը, սովորելու կոവിഡ്ի անընդհատ փոփոխվող պրոտոկոլները, եւ այդ հարթակը այսօր էլ մենք օգտագործում ենք։ Այո, մենք ունենք on-line ռեժիմով դասընթացներ եւ մեր նաեւ տնօրենները մասնակցում են այդ դասընթացին, այստեղ որևէ խնդիր չեմ տեսնում, բայց եթե ինչ որ մեկը արկա դասընթացի մեջ է գտնվում եւ չի մասնակցում, սա իհարկե անընդունելի է։ Տիկին նախարար, կուզեմ նաև ձեր փոխնախարար Լենա Նանուշյանի մասին խոսենք, սրա մասին քննարկվել է երկար ժամանակ, ասում են, որ չնայած սրտիկներին, ռիլներին, բայց որևէ փոխհարաբերություն չունեք փոխնախարարի հետ Լենա Նանուշյանի։ Կուզեմ դուք մեկնաբանեք, ինչ խնդիր կա եւ ինչու չի ստացվում ձեր հարաբերությունները։ Ես ապշում եմ, գիտեք, ձեր օրաթերթի համառության վրա, որ արդեն 8 տարի է ամեն շաբաթ նույն բանը փորձում եք գրել, ձեզ հիասթափացնեմ, ես իմ բոլոր փոխնախարարների հետ եւ աշխատակազմի եւ վարչության պետերի հետ ունեմ շատ լավ գործնական հարաբերություններ։ Մենք իրար հետ երկար ճանապարհ ենք անցել։ Առավել եւս Տիկին Նանուշյանի հետ առաջին օրերից մենք ընդգրկվել ենք առողջապահության նախարարությունում եւ ունենք հիանալի աշխատանքային հարաբերություններ, կառուցված վստահության եւ պիտի ասեմ, որ նրա մասնագիտական եւ աշխատունակության որակներով մշտապես հիանում եմ։
Առաջարկում եմ էլ ամեն շաբաթ նույն բանը չգրեք։ Մենք այլ տեղեկություններ ենք ստանում, մենք մնանք մեր աղբյուրների տեղեկությունների հիման վրա։ Տիկին նախարար, ձեր որդին ծառայում է հայոց բանակում, բայց մենք անդրադարձել ենք ու սա փաստ է, որ Լենան Անուշյանի որդին ինչ որ փաստաթղթերի հիման վրա ազատվել է հայոց բանակից։ Դուք ճիշտ եք համարում, օրինակ նախարարի որդին պետք է ծառայի, բայց փոխնախարարի որդին ոչ։ Նախ իմ երկու որդիներն են ծառայում հայոց բանակում եւ երկրորդը Տիկին Անուշյանը իր որդու օրենքի տարին համապատասխան ծառայության տարկետման իրավունքի մասին սպառիչ պատասխանել է եւ ես այս մասով էլ լավ չեմ հասկանում ինչու է նա անընդհատ թիրախավորվում։ Երբ որ նորից եմ կրկնում, թե իրավապահ մարմինները բազմիցս ձեր հրապարակումների հիման վրա ստուգումներ են իրականացրել եւ նա էլ սպառիչ պատասխանել է։ Գիտեք, ես այստեղ թիրախավորում եմ տեսնում, որ կնոջ համար, մոր համար ամենացավալին եւ ամենադժվարը քաղաքական գործունեության մեջ, երբ որ քո երեխաներին են թիրախավորում եւ այստեղ էլ թիրախավորում չկա, կա թիրախավորում։ Ես կրկնում եմ, արձանագրում չի։ Գիտեք, ես շատ մեծ հարգանքով եւ կարևորությամբ եմ վերաբերվում, երբ որ մեր զանգվածային լրատվության միջոցները բացահայտում են եւ հաղորդումներ են ներկայացնում։ Այո, մեր հասարակության մեջ պետք է լինի հստակ անհանդուրժողականություն բանակում չծառայելու եւ օրենքի խախտումով ազատվելու ծառայությունից։ Սա հստակ է։ Բայց երբ որ ամեն անգամ հրապարակում եք եւ դրանից հետո եղել են ստուգումներ, եղել են սպառիչ պատասխաններ, կարծում եմ դա արդեն մի փոքր քաղաքական թիրախավորման է տանում։ Եվ մի հարց նպատակական մեգանախարարություն ստեղծել, որը առողջապահությունն ու սոցիալական հարցերի նախարարությունը կմիավորի ու կստեղծվի մի մեգանախարարություն, որը կղեկավարի Արսեն Թորոսյանը։ Դուք ինչ տեղեկություն ունեք այդ մեգանախարարության հետ կապված եւ արդյոք ճիշտ եք համարում, որ երկու սոցիալական լուրջ նախարարություններ միավորվեն մի կազմում գործեն։ Նման խոսակցություններ չկան, նման քննարկումներ չկան եւ հարց չկա, որպեսզի ես էլ պատասխանեմ։ Առողջապահության նախարարությունը որպես ինքնուրույն ոլորտ համակարգող գերատեսչություն շատ կարևոր է որ լինի ինքնուրույն եւ դեռ 2018-19 թվականներին, երբ որ դիտարկվում էր որոշակի նախարարությունների փոփոխությունների հարցը, նման հարց չի քննարկվել եւ չի կարող քննարկվել, որովհետեւ առողջապահության ոլորտը ինքնուրույն շատ ծավալուն ոլորտ է եւ ըստ էության առանձին նախարարություն ունենալը շատ կարեւոր է։ Եվ մենք կուլիսներից մի տեղեկություն ունենք, որ ընտրություններից հետո եթե իշխանությունը վերադառնա նորից կառավարման, կարծես թե ձեզ նպատակ ունեն տանել փոխվարչապետի պաշտոնում։ Որքանով են այս տեղեկությունները իրական եւ եթե առաջարկ լինի առողջապահության ոլորտից տեղափոխվել կառավարության կաբինետ փոխվարչապետ աշխատելու, կհամաձայնվեք։ Ես կարծում եմ նման խոսակցությունները դեռ ընդհանրապես լուրերը բոլոր պաշտոնները տարբեր մարդկանց բաշխելու ժամանակավրեպ են, անիմաստ են եւ անհիմն են։ Մենք նախընտրական գործընթացներում ենք գտնվում։ Ես որպես առողջապահության նախարար ամբողջովին ռեալիզացնում եմ իմ մասնագիտական եւ քաղաքական ամբիցիաները, երջանիկ եմ իմ տեղում եւ դերում եւ կարծում եմ նախընտրական շրջանում նման խոսակցությունները ուղղակի դեռ ինչ որ անհիմն բաներ են։ Վերադառնալու եք կարծում եք հունիսի 7-ից ընտրություններից հետո հունիսի 8-ին Ես կարծում եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը արդեն իսկ ուրվագծվում են։ Գիտեք, մենք արդեն բավական մարզեր Երևան քաղաքում պտտվել ենք եւ զգում ես տրամադրությունները, այն զգացումը, որ սահմանադրական մեծամասնություն ենք կազմելու, օր-օրի ամրապնդվում է եւ իրատեսական է եւ այո հաջորդ 5 տարին էլ մենք իրացնելու ենք Հայաստանի խաղաղ զարգացման գործընթացը։ Եվ վերջին հարցը Տիկին նախարար, հանուն արդարության դուք միակ ԿՊԱ-ական եք, որը լավ է ապրել նաեւ հեղափոխությունից առաջ, որովհետեւ դա կոռեկտ բնութագիր չի։ Ես չէի ուզի որպեսզի այդպիսի բնութագիր տա։ Օրինակ ապառիկով հեռուստացույց չեք գնել, այդպիսի հայտարարություններ չեք արել, նայում ենք ձեր սոցիալական վիճակը լավ է եղել։ Եթե արձանագրենք մարդիկ ասում են լավ եք հագնվում, գեղեցիկ եք հագնվում եւ միշտ քննարկում են։ Image maker ունեք, որը զբաղվում է նաեւ ձեր հագու կապով, կա այդպիսի բան։ Նախ նորից նշեմ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամները, այո, միջին մենք բոլորս, այդ թվում նաեւ ես, իմ հայտարարագիրն էլ կարող եք եւս մեկ անգամ ուսումնասիրել։ Միջին
Աշխատավարձով ապրող Հայաստանի Երևանի բնակիչ ենք եւ սա էլ շատ կարեւոր է, որ մենք հենց ներկայացնում ենք մեր միջին վիճակագրական քաղաքացուն եւ ոչ թե օլիգարխիկ անցյալ եւ ապագա ունենք։ Իսկ ինչ վերաբերվում է հագնվելուն, ես ինքը շատ սիրում եմ համադրել, Դուք եք ձեր լուքերը ստեղծում։ այո, ինչ image maker Չի մասին է խոսքը։ Իհարկե աղջիկս ամենամեծ քննադատս է եւ հետեւում է քույրս շատ խստորեն են մոտենում, եթե ինչ-որ բան սխալ թույլ տամ, անպայման ասում են։ Հատուկ մարդ չկա, որը զբաղվում է ուղղակի։ Շնորհակալ եմ Տիկին նախարար հետաքրքիր զրույցի համար։ Ես ունեմ մի քանի բլից հարցեր, որ կխնդրեմ ավելի արագ պատասխանեք հարցերին։ Առողջապահության ամենամեծ խնդիրն այսօր փողը, կադրերը թե վստահությունը։ Ամեն մեկից եւ։ Մի բառով հայկական բուժհամակարգը։ Արագ զարգացող։ Ձեր ամենադժվար որոշումը նախարար եղած ժամանակ։ Առողջության ապահովագրության գնալը։ Վերջին անգամ երբ եք պետական հիվանդանոց մտել առանց նախազգուշացման եւ ինչ եք արձանագրել։ Վերջերս։ Ինչ որ բան արձանագրվեց։ Շատ հաճախ, բայց ես այդպես, գիտեք, ես իմ գործելավոճը չի դա։ Ես անգամ զգուշացնելով, երբ որ մտնում եմ պետական բուժ հաստատություն կամ որևէ այլ հաստատություն, արդեն փորձառությունս թույլ է տալիս տեսնելու ամեն ինչ, անգամ երբ որ ամեն ինչ դասավորած է։ Առողջապահության ոլորտում ամենաշատը ինչի համար են ձեզ անարդար քննադատում, ինչի համար արդար։ Կարծում եմ անարդար քննադատություն չկա։ Եթե կա քննադատություն, ուրեմն պետք է լսես, դա ինչի մասին է խոսքը, քննադատություն։ Իսկ արդարացիորեն էլի շատ բաների համար եւ ես շատ ուշադիր եմ քննադատությանը եւ ինձ շատ օգնում է քննադատությունը։ Ամենացավոտ թեման նախարարությունում։ Երբ որ դեռ կան խմբեր, քաղաքացիներ, ովքեր դեռ ապահովագրված չեն, ունեն բուժօգնության կարիք եւ մենք դեռ նրանց ամբողջովին չենք կարողանում բավարարել, ինչը մեր առաջիկա 2 տարվա խնդիրն է եւ մենք դա էլ ենք լուծելու։ Բժիշկ, որին երբեք չեք մոռանում։ Ձեզ ասեմ, որ մանկաբույժներն ու սրտաբանները հատուկ մարդիկ են։ Այնքան հետաքրքիր է, շատ տարբերվում են։ Վերջերս նշում էինք մեր հայրենակցի Բագրատ Ալեքյանի ծննդյան տարեդարձը, միջազգային համբավ ունեցող եւ Հայաստանին նվիրված եւ այսօր էլ մեզ հետ այսպես ուսուսի Հայաստանի զարգացման, Հայաստանի բժշկական համայնքի զարգացման ապրում է եւ նորից կրկնում եմ, սրտաբանները լրիվ մի յուրահատուկ մարդ են։ Դուք ավելի շատ լսում եք մասնագետներին, թե քաղաքական թիմին։ Եվ Հեռախոսազանգ, որից հետո չեք քնել։ Ոյ, շատ է լինում այդպես։ Շատ մասնագիտական, թե նաև որդիների զանգ։ Հիմա որդիներիս մասով հանգիստ եմ ավել, բայց օգոստոսի 8-ից առաջ գիշերը երևի մի 10 անգամ վեր ես թռնում։ Նայում ես արդյոք կարող է զանգ ա եղել, որ չես նկատել, բայց փառք Աստծո այդ ժամանակները արդեն անցյալում են։ Եթե մեկ հիվանդանոց պետք է ցույց տաք որպես օրինակ, որը կլինի դա։ Ուրախ եմ, բայց դրանք շատ են։ Եվ մի քանի օրից մենք կբացենք Սիսիանի բժշկական կենտրոնը, որը էլի ուրախությամբ պիտի արձանագրեմ, որ լավագույն բժշկական կենտրոններից է դառնալու մարզային։ Ձեր աշխատանքում ավելի շատ քաղաքականություն կա, թե բժշկություն։ Դե իհարկե քաղաքականություն։ Առողջապահությունը ինքնին քաղաքականություն է։ Քաղաքականությունը մեր կյանքի բոլոր ոլորտների մասին որոշումներ կայացնելու մասին է։ Մի բան, որ հանրությունը չգիտի ձեր աշխատանքի մասին։ Էմոցիոնալ առումով դժվար։ Ձեր ամենամեծ վախը որպես նախարար ունեք։ Իհարկե, հիասթափեցնել եւ ժամանակը ճիշտ չօգտագործել, չկայացնել որոշումներ հանկարծ, վախենալ, որ դեռ ժամանակը չի ու պահը բաց թողնել, բայց կարծես թե մենք նման գործելավոճով չենք առաջնորդվում։ Եղել է ժամանակ, որ հրաժարականի մասին եք մտածել։ Չէ, երբեք։ Երբ որ ես պատասխանատվություն եմ վերցնում, ապա վերցնում եմ ամբողջովին եւ ինքս երբեք հետքալ չեմ անի։ Նիկոլ Փաշինյանից ամենակոշտ դիտողությունը ինչի համար եք ստացել։ Եղել են արդարացիորեն, հիշում եմ, չեմ մոռանա, կառավարության նիստին մեկ անգամ պատվաստումների գործընթացի հետ կապված բավական կոշտ արձագանք ունեցա, ինչը ստիպեց հավաքել ուժերը, ել ավելի մեծ ջանքեր ներդնել եւ ուղղել այն բացթողումները, որոնց համար ստացել էի այդ արձագանքը։ Նեղվել եք, փաստորեն։ Իհարկե։ Եթե մեկ նախադասությամբ դիմենք բժիշկներին, ինչ կասեք։ Շատ գնահատում եմ ձեր աշխատանքը, ձեր մարդկանց ցավը, խնդիրները եւ ամենածանր վիճակում իրենց կողքը լինելու
հմտությունն ու այդ մարդկային որակները շատ սիրում եմ մեր բուժ անձնակազմին, բժիշկներին, բուժքույրերին, մայրապետերին։ Ձեր ամուսնու հետ հանգիստ Մալդիվներում թե կառավարության նիստ։ Վայ։ Կսեթևեթեմ, եթե ասեմ կառավարության նիստ։ Սուրճ ձեր ամառանոցում թե ուրախ ավտոբուսում։ Ուրախ ավտոբուսում, շատ հաճելի է միջավայրը։ Եվ շոփինգ թե փարթի ԿՊ թիմի հետ։ Երևի թե շոփինգ սիրում եմ, շոփինգ։ Տիկին նախարար, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ, շատ հաճելի էր։ Արմնու լրատվականի հարգելի հետևորդներ, մենք դեռ կհանդիպենք։